Երկու տարի շարունակ Երևանից Ամերիկայի Միացյալ Նահանգներ ձգվող աշխատանքի արդյունքում ստեղծվեց լավաշը, հայկական խոհանոցի ու հյուրասիրության մասին պատմող անգլալեզու գիրքը։ Քեյթը Ջոնը և Արան են համահեղինակները, երեքն էլ մասնագիտացած են սննդի ոլորտում, բայց առանց Թումո ստուդիայի ուսանողների օգնության դժվար կլիներ գործը գլուխ բերել։ Ամեն ինչ սկսվեց Թումոյում, Ջոնի սննդի լուսանկարչության դասընթացից։ Եկավ, տեսավ, համտեսեց հայկականն ու սիրահարվեց Հայաստանին։ Արդյունքը լավաշն է։ Մենք սովորում ենք ճիշտ նկարել սնունդը։ Կարող է լինել կոմպոզիցիոն առումով լիքը տարբեր ձև։ Շատ հաճելի էր ամեն դեպքում Ջոնի հետ աշխատելը ու տեսնել ոնց է ինքը սնունդին մոտենում ու ոնց է նկարում ինքը։ Ինքը ուղղակի սնունդ չէր նկարում, ինքը դրա մեջ արվեստ էր դնում ու այդ ամեն ինչը ոնց որ շատ հետաքրքիր էր մատուցում ինքը։ I said I'd love the idea, I love Armenian food. I'd only been here. Ես ասացի, որ հավանում եմ Ջոնի գաղափարը, սիրում եմ հայկական խոհանոցը։ Մեկ անգամ արդեն եղել էի Հայաստանում ու կարծում էի, որ հայկական ուտեստները հանրայնացնելու կարիք կա, մասնավորապես թե ինչպիսին է հայկական խոհանոցը հենց Հայաստանում։ Իսկ ուսանողները հրաշալի են, նրանք սովորելու մեծ ցանկություն ունեին, իսկ դա հեշտացնում էր մեր աշխատանքը։ Շրջագայել են Հայաստանի ամբողջ տարածքում, հասել են Արցախ, համտեսել ու գրի են առել ավելի քան 60 բաղադրատոմս։ Իրենց համար առանձնացրել են ամենասիրելի ու տարօրինակ ուտեստը։ Սեփական բաղադրատոմսով այս կամ այն ուտեստի պատրաստման կանաց մրցակցությանն են ականատես եղել։ Եղանք Ղարաբաղում վերին թաղեր կոչվող գյուղում, Հաջութի շրջանում էր, այնտեղ հյուրասիրում էին բան, հարիսա, բայց խոզի մսով, խոզի հարիսա։ Ու իմ համար այդ բան էր, սենց խոզի հարիսով, ես ընդհանրապես դրեցին իմ դիմաց, որ ես պետք է ուտեմ ու ես սենց նայեցի, հասկացա, չէ, այս քո փորձը չի ու ես չփորձեցի, շատ եմ սիրում տոլման, ինքը հայկական, հատկապես թփով տոլման, իմ ամենասիրելի ուտելիքներից։ There are about 60 recipes in the book. Մոտավորապես 60 բաղադրատոմս կա գրքում, դրանց մի մասը իմ սիրած ուտեստների ցանկում են, օրինակ պանրխաշը։ Պանրխաշ Գյումրիում են պատրաստում, շատ պարզ ուտելիք է և դա նորություն էր ինձ համար, երբ առաջին անգամ լսեցի դրա մասին, այնքան էլ հաճելի չթվաց, ջրում եփած լավաշ ու պանիր, բայց երբ կերանք աննկարագրելի համեղ էր։ Ես սիրում եմ ժինգյալով հացը, որ Արցախում են պատրաստում, նմանատիպ մի բան պատրաստում են նաև Լոս Անջելեսում, հիմնականում բուսակերներն են ուտում, բայց այնքան էլ նման չէ հայկական ժինգյալին։ But it's a vegetarian vegan quesadilla. So խաշ, պասուց տոլմա, ղափամա, էջմիածնի քյուֆթա, հարիսա, տժվժիկ, սպաս, ավելուկ, ցանկն այսքանով չի սահմանափակվում։ Գրքի երկրորդ մասում էլ քաղցրեղենն է, գաթա, փախլավա, քաղցր սուջուխ, թեյ ու սուրճ, ճիշտ այնպես, ինչպես հայկական հյուրասիրության հերթականությունն է։ Բաղադրատոմսերն ուղղորդվում են լուսանկարներով ու ծանոթագրություններով, բայց սա ամենևին էլ բաղադրատոմսեր պարունակող խոհարարական գիրք չէ, ասում են նախաձեռնության հեղինակները։ Այս գիրքը լիքը բան է տալիս մարդկանց, այսինքն ոչ միայն ինքը բաղադրատոմսը հայկական ուտելիքների մասին, այլ պատմությունը հայերի մասին ու հայերի հյուրընկալության մասին, հայկական ընտանիքի ու հայերի ընդունելության մասին ավելի շատ այս գիրքը, քան բաղադրատոմսերի։ Armenia is very unique to any other country. Հայաստանը եզակի երկիր է, կարծում եմ սա միակ տեղն է, որտեղ քեզ անգամ եթե ոչ ոք չի ճանաչում, միևնույն է, կհրավիրի իր տուն, կհյուրասիրի, կկերակրի, քնելու տեղ կտա իր տանը, որովհետև հայերը շատ հյուրասեր են։ Սրանք գյուղեր են, որտեղ մարդիկ շատ փող չունեն, բայց սեղանին կդնեն իրենց ունեցած վերջին պատառը, միայն թե հյուրն իրեն լավ զգա։ Լեզուն արգելք չի հանդիսանում, նույնիսկ իմ կոտրտված հայերենով ես կարողացա նրանց հետ շփվել, անգամ տաքսու վարորդը քեզ իր տուն կհրավիրի ճանապարից։ Հայկական հյուրասիրությունն ու հյուրընկալությունը չի դադարում զարմացնել։ Երևի դա է պատճառը, որ Հայաստան եկած օտարերկրացիները շատ արագ մոռանում են իրենց սննդակարգի մասին։ Սեփական փորձից գիտեմ, այստեղ ուտեստը, դրա պատրաստումն ու հյուրասիրությունը միանգամայն տարբերվում են նահանգներից, թեև նույն բանը երբեմն հայերն այնտեղ են պատրաստում։ Տարբերությունը հիմնականում հյուրասիրության մշակույթի մեջ է, ասում է Արան։ Գրքում առանձին կարևորությամբ ներկայացված է հայկական ավանդական ու քաղաքում վաճառվող հացը, լավաշն ու մատնաքաշը։ Հայաստանում հաց շատ են օգտագործում, Ամերիկայում ոչ։ Այստեղ հացն այլ համ ունի, ուտվում է։ Սա է պատճառը, ասում է Արան։
Գիրքը նախատեսված է ամերիկյան շուկայի համար, հայկականը հանրահռչակելու կարիք կա նահանգներում։ Արար շեֆ խոհարար է, ու շուտով նրա հաճախորդները կհամտեսեն իսկական հայկական բաստուրմա, լավաշ, խորոված, ժինգյալ, արիշտա, տոլմա։ Համահեղինակները նախատեսում են լավաշի երկրորդ հատորը ձեռնարկել։ Մարզերում նախնական պայմանավորվածություն արդեն ունեն, բայց այս անգամ գիրքն ավելի գրավիչ, աուդիո-վիդեո տարբերակով կլինի։ Առաջին երկու բաղադրատոմսն արդեն գիտեն, Գյումրվա Քյալլա ու Գառան Թոնրի խորոված են նկարելու, ու դարձյալ Թումո ստուդիայի օգնությամբ։ Սոնա Խաչատրյան, Գևորգ Ավակյան, Մշակութային ազդագիր։